Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եկել եք Սրբազանին աջակցելու դիմավորին։ Իհարկե, եւ աջակցելու, եւ դիմավորը չէ, միասին ենք եկել։ Աշտարակի եւ Թալինի տարածաշրջանից, Արագածոտի մարզից։ Ինչ ակնկալիքներով եք միացել այս շարժման, ինչ հույսեր ունեք։ Միացել ենք, որպեսզի ճշմարտությունը հաղթի Ստին եւ Գերցիկին, եւ հավատով ու հույսով մի մարդ, որը իր ապրած կյանքով ապացուցել է, որ ճիշտը միայն պայքարն է, հանուն հայրենիք։ Հայրենիք, այսինքն պատմական հայրենիքը նաև նկատի ունեմ, ոչ թե միայն Հայաստանը, եւ այն հրաշալի բառերը, որ ասվում է հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված, հենց հայրենիքը ամփոփում է ամեն ինչ, եւ մեր պատմական Հայաստանը, եւ Արցախը, եւ ամեն ինչ։ Իսկ օրինակ Նիկոլ Փաշինյանի այն պնդումներին, որ պատմական հայրենիքի տեսիլքով ապրելը թույլ չի տալիս տեսնել իրական հայրենիքը, դրա վերաբերյալ ինչ կարող ենք ասել։ Ընդհակառակը նեղ սամաններով ապրելը թույլ չի տալիս, իսկ մենք երազանքներ ունենք, եւ մեր պապերի թողած երկիրը պետք է վերադառնանք, եւ պարտավոր ենք այդ տեսիլքով ապրել, իսկ եթե մեզ հանգարս ու հանգար չաջողվի, ապա մենք դա պետք է փոխանցենք մեր սերունդներին, որ նրանք իրականացնեն։ Վերջովերջով նա մեր հայրենիքն է, մեր առած սարն է, մեր սրբազան սարն է, եւ դա աշխարհը գիտի։ Այնպես որ եթե այսօր ինչ-ինչ պատճառներով մեր Հայաստանի Հանրապետության տարածքում չի, դա չի նշանակում, որ նա մեր հայրենիքը չի։ Եվ մենք երբ որ պետականություն չենք ունեցել, այդ ժամանակ եւս մենք հայրենիք ենք ունեցել։ Խնդրեմ, Հովհաննես Թումանյանը հայրենիքից այդ բանաստեղծությունը գրել 1915 թվականին։ Մենք այդ ժամանակ պետականություն չունենք, բայց հայրենիք ունենք։ Եվ պետք չի մեկը մյուսին հակադրել։ Ընդհակառակը, հայրենիքը լայն իմաստով է, Հայաստանը նեղ իմաստով։